Այո, ներսում եղա, Վարդանին գրկեցի, համբուրեցի, կարոտել էի շատ, ճիշտ ասած նախկինում երբեք առիթ չէր եղել, որ Վարդանին գրկեի, բայց օգտվեցի առիթից։ Ինչպես էր։ Լավ էր, հա, բժիշկը ասեց, որ ինքը այսօր բավական համեմատածկրի բավական լավ է։ Ինչ մտքերով էր, ինչ խոհերով էր այսօր։ Ասեմ, որ տրամադրությունը շատ բարձր էր, ոչ մի խոհի մասին չենք խոսել, շնորհավորել ենք իրար, ուղղակի ինքը ուրախացավ, տեսավ կնոջը, տեսավ տղային, արանքում էր ես, այդքան մի խոսքով շնորհավորեցի, ջեր, գրկեցի։ Իմ բաշան միտում եք տեսնում, որ իրեն այդքան պահում են տղայի։ Այո, միտում տեսնում եմ, կարող եմ հազարավոր օրինակներ, ինչպես այս պահին ձեր գլխներում կա, իմ գլխում էլ կա, երբ ակնհայտ հանցագործը դրսում է լինում, չի կալանավորում, իսկ այս պարագայում, երբ իսկապես դժբախտ պատահար է, երբ այո, երկու երիտասարդ կյանքից զրկվեցին, բայց այդտեղ որևէ դիտավորություն, հանցագործություն չեմ տեսնում։ Ամենայն դեպս, եթե չլներ Վարդան Պետրոսյան անունազգանունով այս քաղաքացին, մեկ ուրիշ լիներ, Պողոս Պողոսյան, նույն ճակատագրին չէր արժանանում։ Ինչու քաղաքական հայացքների համար։ Վարդան Պետրոսյանը ունի քաղաքացիական շատ զորեղ հայացքներ, իսկ դրանք այսօր շատ ավելի վտանգավոր են, քան քաղաքականները ցավոք սրտի։ Վարդանի քաղաքացիական հայացքները, համարձակ մտքերը, տարբեր զուգահեռները, դրանք վստահ եմ, որ շատերին վիրավորել է, խոցել է, եւ իրենք այս պահին հիշում են այդ բոլորը։ Ու առիթ օգտագործում վրեժլուծում։